Բարելույս Գերմանիայից։ Այս ճանապարհորդության ընթացքում ուսումնասիրելու ենք Ֆրանկֆուրտ քաղաքի շրջակա փոքր քաղաքները ու տարբեր թանգարաններ։ Իսկ ինչպես հասնել էժան Ֆրանկֆուրտ։ Առաջի տարբերակը Երևան-Ֆրանկֆուրտ-Երևան տոմս գնելն է, որը արժի մոտավորապես 500 եվրո, իսկ երկրորդ մոտ 2 անգամ էժան տարբերակը այդ վիզերով գնել տոմս դեպի Դորտմունդ, որը գնալ հետ գալու համար տատանվում է մոտավորապես 150 եվրոյի շրջակայքում։ Ինչպես ունենալ հեշտ թռիչք։ Նախ պետք է փոխել կոշիկները տապաճկեքով, որպեսզի թռիչքի ժամանակ ուռած ոտքերով չտանջվեք։ Չկանգնել հայկական անիմաստ կլոր հերթերում գեյթի դիմաց։ Ինքնաթիռը մարշրուտկա չի ու առանց ձեզ չի թռնի։ Ստուգել ձեր տեղը ինքնաթիռի առաջի կեսում թե երկրորդ ու ընտրել ճիշտ հերթը։ Ու քանի որ թռնելու եք բյուջետային ավիաուղիներով, պետք է աղոթել ձեր իրերի ու ծնկների բավարար տեղի համար։ Այրոպորտից նստել ավտոբուս 10 եվրոյով դեպի երկաթգծի կայարան, չվախենալ ալկոհոլիկներից ու գժերից, անցնել թափառականների կողքով, նստել Flixbus նախապես գնաց տոմսով ու գնալ Ֆրանկֆուրտ։ Ու հաշվի առեք, որ Flixbus-ը կարող է ժամանակից շուտ շարժվել։ Առաջի կանգառը Rüdesheim գերմանական փոքր քաղաքն է, որը գտնվում է Ռայն գետի ափին ու հայտնի է իր խաղողի մեծ այգիներով, տեսարժան վայրերով։ Քաղաքից կարող ես ճոպանողով բարձրանալ վերև դեպի Դիտակետ ու Նիդերվալդ հուշարձանը, բայց քանի որ ճոպանողին գործում է ապրիլի 1-ից մինչև հոկտեմբերի 1-ը, վերև բարձրացել ենք մեքենայով։ Հուշարձանի բարձրությունը 38 մետր է։ Այն կառուցվել է ի հիշատակ գերմանական կայսրության հիմնադրմանը 1871 թվականին, ֆրանս-պրուսական պատերազմի ավարտից հետո։ Քաղաքը լի է գեղեցիկ տներով ու նեղ փողոցներով, ամբողջ ճանապարհին կհանդիպեք տարբեր գինետներ, որտեղ կարաք հենց տեղական գինին փորձեք։ Պարկինգի մի ժամը արժի 1.50 եվրո։ Կենտրոնում կարաք հանդիպեք նաև կոպեկի մսաղացների, որում փող գցելով կարաս դակես քաղաքի նշանը։ Կան նաև գինետներ, որտեղ գինին կարաս մենակ խմես տեղում, անգամ գնել չես կարա, անկախ նրանից, թե ինչքան գումար կառաջարկես։ Rüdesheim-ը, ինչպես մեծամասամբ փոքրիկ քաղաքներ գերմանական, լրիվ հանգստության շունչ են տալիս։ Ուղղակի սենց լռության մեջ էլ կարաս ժամերով պտտվես, հանգիստ օրդ վայելես։ Գերմանիայում լավագույն վայրերից, որ արժի այցելել, այդ Sinsheim-ի տեխնիկական մուզեյն է, այստեղ կարող եք գտնել սովետական գերձայնային Tu-144, Concorde-ը, իր կոնկուրենտը ֆրանսիական ու նմանատիպ լիքը ինքնաթիռներ, մոտոցիկլետներ ու գժական մեքենաներ։ Մեկ անձի համար տոմսն արժի 22 եվրո, ստեղից հետո գնալու ենք նաև Speyer Museum-ը, որտեղ ցուցադրված է սովետական տիեզերանավը Բուրանը, ու եթե ստեղի տոմսը հետդ վերցնես, այնտեղ կստանաս զեղչ։ Այս 22 եվրոյի ամեն եվրոն արժի ստեղի տեսականին ինձ թույն է։ Առաջի սրահում հիմնականում ցուցադրված են ամերիկյան արտադրության մեքենաներ տարբեր թվականների, ու ամենահետաքրքիր փաստային է, որ այս բոլոր մեքենաները կարաս ստեղից քշես ու դուրս գնաս։ Այս մեքենաներից ես փոքր ժամանակ ունեցել եմ ու ես մտածում եմ, ես իսկական չի, տեղակել չէի որտեղից է, ինչա։ Այս մեքենան 2001 թվականին Գերմանիայում սահմանել է արագության ռեկորդ 400 մետրի վրա 491 կմ/ժ արագություն։ Տենց էլ չհասկացանք այս կնոպկեն ինչ է անում, բայց այդտեղ ցուցադրված է նաև Ford-ի ամենահայտնի մոդելներից մեկը, Ford-ին 1908 թվականին սկսել է արտադրությունը ու 10 տարում վաճառվել է այս մեքենայից 15 միլիոն օրինակ, անցած դարասկզբի համար դա ֆենոմենալ քանակ է եղել։ Այստեղ կարող եք գտնել նաև NASCAR-ի տարբեր սերունդներում արտադրված մեքենաներ, հանրահայտ Ford Mustang-ը, որի արտադրությունը սկսել է 1964 թվականին ու առաջին 4 տարվա ընթացքում ծախվել է այս մեքենայից 600,000 օրինակ։ Մարդիկ, ովքեր կարծել են, որ սովետական GAZ-21-ը կամ Չայկան այդ սիրուն կամ թույն մեքենաներ են, պետք է տեսնեն սրանք։ Իմիջիայլոց Sinsheim-ի թանգարանը այն քիչ թանգարաններից է Գերմանիայում, որ չունի ոչ աշխատանքային օրեր։
Եթե ուզում ես քեզ զգաս ֆաշիստական Գերմանիայի տանկի շոֆեր, ապա մի եվրո հանգանակություն անելով կարաս նստես ռուլին։ Չէ, տանկի շոֆեր զգալու համար պետք էր փաստորեն 2 եվրո։ Տենք։ Երկրորդ ցուցասրահը արագություն սիրողների համար է։ Այստեղ ցուցադրված են Ֆորմուլա 1-ի գրեթե բոլոր մոդելը ու առհասարակ տարբեր տեսակի մրցութային մեքենաներ։ Ինչպես նաև աշխարհի ամենաարագ արտադրված մեքենան 1014.5 կմ/ժ արագությամբ։ Եթե դուք սիրում եք նազած Wiesbaden կինոն, ապա հաստատ կուրախանաք ստեղ Դելորյանը տենալուց ու կարող եք տեսնել նաև Հիտլերի մեքենան։ Թանգարանում ժամանակը կրճատելու համար օգտագործում ենք սղարաններ, կարաս Կոնկորդից իջնես միանգամից երկրորդ սրահ, երկրորդ սրահից սղարանով իջնես երրորդ սրահ։ Երրորդ սրահը նվիրված է Լեմանի մրցաշարին ու դրանում հաղթած մեքենաներին։ Երկրորդ սրահից աստիճաններով բարձրանում ենք գլխավոր նպատակի համար, ինչի համար որ եկել ենք ստեղ, 244-ի ու Կոնկորդի։ Ու կարաս տենաս լրիվ, թե ոնց է եղել Կոնկորդը թռիչքի ժամանակ, ինչպես են ուղևորները նստած եղել, ինչ չափի նստարանների վրա։ Իհարկե մասնատած է, որպեսզի կարողանաս քայլես տեղով։ 2-2 է եղել նստարանների տեղը ամեն կողմից, քանի որ ինքը ֆյուզելաժը բավականին նեղ է։ Վիդեոյով իհարկե չի զգացում, բայց մի 10 աստիճան անգենտակ է ինքնաթիռը կանգնած ու շունչը փչում է բարձրանալու ընթացքում։ Այս զուգարանն է։ Իմիջիայլոց ինքնաթիռի պատոհանները բավականին փոքր են։ Սովորական ինքնաթիռների պատոհանը երևի այս պլաստմասի չափով է։ Շատ ուշադիր պետք է լինեք, որտեղ էլի նեղ արանքով հետ եք իջնում ու մարդկանց չխփեք, գցեք։ Ոյ։ Ստեղից միանգամից գնում ենք դեպի 244, տենանք տեխնոլոգիական տարբերությունները ոնց են եղել իրար կոնկուրենտ կամպանիաների մոտ։ Քանի որ ինքնաթիռների ներսը սահմանափակ տարածք կա, գրում է թե քանի հոգի կարա մտնի ու երբ որ դնում ես ոտերդ ստեղ, կամ բացվում է դռները, կամ չի բացվում։ Հիմա մտնում ենք Սովետ Միություն։ Այդքան է, բայց ված չի։ Իմիջիայլոց պատոհանները շատ ավելի մեծ են, քան Կոնկորդինը 244-ի մեջ։ Լենությամբ կարծես թե նույնն է, էլի 2-2 նստարան ամեն կողմից։ Իսկ ոնց կարար լիներ սենց լավ օր, առանց ինչ-որ մի հատ ոման խոզի, որ ինքնաթիռի մեջ կոլայի շիշա թողե ու գնաց է, սղանի համար մեծ հերթ է ստեղ։ Լոմկեցին, փաստորեն սղանով սղալու համար պիտի իջնես առաջին հարկ, վերցնես մի հատ կովրիկ, այդ կովրիկով գաս վերև, որ կարողանաս նորից իջնես ներքև։ Ինչ որ էս մի մոմենտը լավ չեն մտածել։ Ստեի դիքը ավելի բացական Կոնկորդին է, որտեղ մի հատ էլ հորիզոնական ծռված ինքնաթիռ։ Վերջում կանգնած հայ կողմից ստեղծած ինքնաթիռի մոտ կարամ ասեմ, որ այս մուզեյի գժական էր։ Ունենում ես այդ 22 եվրոյով իմիջիայլոց 2 օրվա աքսես։ Նենց որ կարաք դիտումը մասերի բաժանեք, որպեսզի հասցնեք ամեն ինչ տենաք, շատ բան կա նայելու, ուղղակի ուղղակի սկսում է պայթել կեսից։ Այնքան սիրուն բան ես տենում, արդեն չես կողմնորոշում, որն է դուրդ գալիս, որը չէ։ Հաջորդ կանգառը Heidelberg քաղաքն է, որի մասին առաջին հիշատակումները սկսում են 11-րդ դարից։ 17-րդ դարում ֆրանսիացիների հարձակումից հետո քաղաքն ամբողջությամբ ավերվել էր ու ավերումից հետո մնացել է միայն ամրոցի փլատակները, իսկ մնացած բոլոր շինությունները 300 տարեկան են։ Քաղաքի հետաքրքիր մասերը սկսում են գլխավոր փողոցից, ստեղով ուղիղ գնում ես դեպի գլխավոր եկեղեցի ու դեպի ամրոց։
Գլխավոր փողոցով գալով միջև վերջ կտեսնեք մի հյուրանոց, որը կառուցվել է 1592 թվականին։ Ամրոց բարձրանալու համար կա երկու տարբերակ՝ ոդքով ու ֆունիկուլորով։ Ֆունիկուլորը արժի 9 եվրո մի անձի համար։ Heidelberg-ի ֆունիկուլորը իմիջիայլոց գործում է 1890 թվականից։ Heidelberg-ի ամրոցը վերածննդի դարաշրջանի կարևորագույն կառույցներից է։ Այն գտնվում է 80 մետր բարձրության վրա Քյոնիգսթուր լեռան լանջին։ Ամրոցի ամենավաղ կառույցը կառուցվել է մինչև 1214 թվականը։ Ամրոցի տարածքում նաև կարաք գտնեք ամենահին դեղատներից մեկը գերմանական, որտեղ կան բոլոր սարքավորումները ու պրոցեսները ոնց են դեղերը պատրաստել։ Զարմանալի է, բայց սրանից 300 տարի առաջ այսքան զարգացած է եղել արդեն դեղագործությունը։ Ներքևում նաև կա գինետում, որտեղ կարաք գտնեք ամենամեծ գոյություն ունեցող տակառներից մեկը գինո։ Չէ, պարզվեց սխալմունք է տեղի ունեցել, դա ամենամեծը չէ, դա ահավոր փոքր տակառ է, թե սա ամենամեծը։ Իսկ ոնց կարա լինի ինչ-որ մի հատ տուրիստական կետ, որը հարամարս չլինի տուրիստների կողմից։ Ամրոցի մուտքի հատվածում կգտնեք նաև առաջին դարի հռոմեացիների կողմից կառուցված ջրհոր, որը իհարկե ցանկապատով փակված է ու մարդիկ մտածում են, որ երազանքների համար է։ Heidelberg-ի արևմտյան եւ արևելյան ափերում եղել են տարբեր դքսություններ, ու արևմտյան դուքսը տեղադրել է մի հատ կապիկի արձան, որը քամագով ուղղված է եղել դեպի արևելյան ուղղություն, ու տուրիստները չգիտես խի մտածում են, որ եթե այս հայլին տրորես, հաջողության կհասնես։ Մի հատ մոտիկից եկեք կապիկի քամագն նայենք։ Հաջորդ կանգառը Wiesbaden քաղաքն է։ Մարտկիրճեն Գերմանիայի Հեսեն նահանգի մայրաքաղաք Wiesbaden-ի գլխավոր բողոքական եկեղեցին է։ Նեոգոթական եկեղեցին կառուցվել է 1853-ից 1862 թվականներին։ Հիմնական աշտարակն ունի 89 մետր բարձրություն եւ հանդիսանում է Wiesbaden-ի ամենաբարձր կառույցը։ Հիմա գտնվում ենք կենտրոնում, որտեղ խոզանոց է տիրում, զիբիլ, հենա այս տատիները զիբիլը ուզում էր վերցներ տաներ տուն։ Քաղաքը տենց առանձնապես ոչ մի բանով չի առանձնանում, երևի մենակ այս կենտրոնում եկեղեցին է ու եկեղեցի հետևը քաղաքապետարանի դիմացը սիրուն այգի կա լճակով, կարաք այնտեղ թեթև պիկնիկ անեք։ Գերմանիայի տարբեր քաղաքներում հաճախ կարող եք հանդիպել մի եվրոյանոց խանութները, որտեղ ամեն ինչ մոտավորապես պլյուս-մինուս մի 2 եվրոյի սահմաններ։ Օրինակ, նասկի, անիմաստ ծղոտից տարաններ, գեշ պոստկարտաներ, մոմներ, DVD դիսկեր, էժանագին կոսմետիկա, լենտ ռուսիկներ։ Իրական որ մտնում ես խանութ, թվում է թե այտենց լեփ-լեցուն տեսականի է, բայց որ հատ ապրանքները նայում ես, հասկանում ես, որ ոչ մի բանը քեզ պետք չի ու հիմնականում անվորակ զիբիլ է։ Այսօր եկել ենք Ֆրանկֆուրտի հնաշուկաներից մեկը, ժողովրդի կողմից Qrchi Bazar-ը սիրված, տեսնենք թե ինչ են վաճառում գերմանացիները առօրյա կյանքում։ Շուկայի առկայությունը իրականում կապ չունի մարդկանց հարստության կամ աղքատության հետ, լեփ-լեցունա ու պարկինգներում տեղ չկա։ Ամեն շաբաթ ժամը 8-ից 12-ը այստեղ մարդիկ վաճառում են իրենց ավելորդ ունեցվածքը, կան պրոֆեսիոնալ վաճառողներ, որ վաճառում են խանութում չվաճառված ապրանքը։ Ամեն դեպքում մի տեսակ ժողովրդական տոնախմբության նման մենք էլ ամեն շաբաթ գալիս ենք այստեղ զբոսնում ենք մաքուր օդում։ Այս առաջին անգամ եք հայտնում ստեղ, թե։ Հա,
Որտեվ ստեղ ես ասում եմ շատ հայեր են։ Ստեղ եղել կա ֆլոմակ, չէ՞, բայց ստեղ Ֆրանկֆուրտին ամենալավն է, էլի շատ մարդիկ են։ Այստեղ հանդիպեցինք նաև հայերի ստենդի, իհարկե տատիկը հրաժարվեց, որ մենք իրանց նկարենք, բայց իրանք էլ հաճախակի գալիս են ու վաճառք են լավ ապահովում ստեղ իրանց համար։ Ու վերջին գանգարը Speyer-ի թանգարանը։ Sinsheim-ի տոմսը եթե ներկայացնում ես 22-ի փոխարեն 20 եվրո է դառնում տոմսը։ 1907 թվականին արդեն սկսել են էլեկտրական մեքենաներ արտադրել Detroit Electric Model C։ Մուզեի գլխավոր երկու էքսպոնատներից մեկը այդ Boeing 747-ն է ու ռուսական տիեզերանավը Բուրանը, որը հիմա փորձում ենք գտնենք, բայց տեղը հələ չենք ճարում։ Ոչ մի վիդեո կամ կինո չի կարա նկարագրի ձեզ, թե Բուրանը ինչ կարգի մեծ է, քան ինքը թվում է։ Ներսում կգտնեք նաև միջազգային տիեզերական կայանի մոդելը, ինչպես նաև որոշ եվրոպական մոդուլներ իրական չափերում։ Գագարինի տիեզերական կոստյումի ու կապսուլի կրկնօրինակը, ինչպես նաև լուսնի մոդուլ ու լուսագնաց։ Անցնենք Բուրանին։ Տիեզերանավը բաղկացած է 3 հիմնական մասերից։ Տիեզերագնացների կաբինան, որը առանձնացած է եղել ընդհանուր կորպուսից, կարգո հատվածը, որտեղ տեղադրված են եղեբեռները, եւ ետնամասը։ Տիեզերանավի վրա կա հստակ նկատելի սև հատված։ Սրանք կվարցի սալիկներն են, որոնք պաշտպանում են տիեզերանավը ստրատոսֆերայից ներքին շերտեր մտնելուց չհարվելուց։ Բուրանը տեղափոխելու համար Սովետ Միությունը կառուցել էր աշխարհի ամենամեծ ինքնաթիռներից մեկը՝ Մրյան, որը ցավոք սրտի ռուս-ուկրաինական պատերազմի հետևանքով այլևս գոյություն չունի։ Speyer թանգարանի վերջին նմուշը Jumbo Jet-ն է, Boeing 747-ը, համեմատած Concorde-ի կամ Tu-144-ի հետ ահռելի մեծ տարածք է ստե։ 747-ի մեջ հնարավորություն կար տեղերը այնքան շատ դասավորել, որ ծայրամասերում 3-3 հոգի էր, միջնամասում 4-4 հոգի նստելով։ Իմիջայլոց զուգարանը ընդհանրապես չի տարբերվում Concorde-ինից, մոտավորապես նույն չափի է։ Բարձրանանք երկրորդ հարկը, տենանք ընդեղ ինչ է։ Սովորաբար երկրորդ հարկում եղել է բար կամ առաջին կլասը, լյուքս փաթոռներով։ Էս էլ պիլոտի կաբինան է։ Իրականում բավականին փոքր է համեմատած ինքնաթիռի չափերի հետ։ Ու Boeing-ի թևի վրա մայրամուտը դիմավորելով կավարտենք այս էպիզոդը։ Շատ վրացեք, կհանդիպենք։